Երբ կվերադառնաք, պարոն Աբրահամյան։ Երբ որ կասենք, կմեկնաբանենք, բայց այս սրանով մեր անհամաձայնություն ենք հայտնում այն որոշման հետ, որը որ կիրառել է պարոն Դավիթ Ղազինյանի նկատմամբ։ Հիրավի պարոն Դավիթ Ղազինյանի մեկնաբանությունը տեղին էր, որովհետև ԱԺ փոխխոսնակը պետք է նիստը վարի և նա այդտեղ վարման կարգով կարող է խոսել, այլ ոչ թե կոնկրետ խմբակցության անունից մեկնաբանի ամեն ելույթ, ընդհատի, և կոչ ենք անում վերադառնալ բնականոն աշխատանքային ընթացքին, ոչ միայն իրականում, ոչ միայն, նկատել ենք, որ նաև մյուս փոխխոսնակը ևս պարբերաբար նիստը վարելու փոխարեն մեկնաբանում է բովանդակությունը որպես Քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավոր։ Այնինչ պետք է նա ըստ վարման կարգի, վարման կարգի հետ կապված որոշակի մեկնաբանություններ անի։